Վազգեն Սարգսյան անուն առանց որի անհնար է պատկերացնել հայկական բանակը։ Ֆիզկուլտուրայի ինստիտուտի շրջանավարտը, ով առավել հայտնի էր իր արձակով ու հրապարակախոսությամբ, Արցախյան շարժման առաջին օրից հրապարակում էր, ապա բոլոր թեժկետերում առաջին փորձությունը սովետաշենի դեպքերն էին։ Առաջին կամավորական ջոկատների նախաձեռնողներից էր ու որպես հրամանատար առաջին լուրջ մարտը երասխավանն էր, որտեղ պետք էր մի կողմից լրացնել ու հետ չպրտել ադրբեջանցիներին, կոորդինացնելով հայկական ջոկատների գործողությունները, մյուս կողմից թույլ չտալ, որ հանրահավաքից մարտադաշտ մեկնած խաղաղ բնակչությունը հայտնվի կրակի տակ։ Շուշիի ազատագրումից հետո մյուս նախաձեռնությունը, որը վճռական նշանակություն ունեցավ պատերազմի ընթացքի վրա, մահապարտների գումարտակի ստեղծումն էր։ Յուրաքանչյուր շրջանից Հայաստան 36 թե քանի շրջան ունի, չգիտեմ, յուրաքանչյուր քաղաքի յուրաքանչյուր շրջանից, եթե ընդամենը 10-15 տղա գա, մենք կունենանք 500 հոգանոց։ Ես խնդրում եմ ճիշտ հասկանաք, կարելի է հավաքել 10,000-ներ, ես ուզում եմ 500 հոգանոց մահապարտների մի զորագունդ։ Այդ զորագունդը պիտի կրվի ամենավտանգավոր տեղում, որտեղ ապրել մեռնելու հավանականությունը 50%-50%-ի նկատմամբ է։ Յուրաքանչյուր ժողովուրդ իր պատմության մեջ իր կռիվը գոնե մեկ անգամ պետք է միջև վերջ տա, ասում էր Վազգեն Սարգսյանը, միևնույն ժամանակ ընդգծելով պատերազմի սարսափը։ Կարող է երբևէ այս հարցազրույցից հետո ինձ մեղադրեն պատերազմի հերձիկ լինելու մեջ, ֆաշիստական տրամադրություններ տարածելու մեջ։ Ոչ ոք այնքան շատ խաղաղություն չի ուզում, որքան ես։ Քաղաքական հայտարարություն անողները այս պատերազմում ինչ լումա ունեն, ինչ ջանքեր ներդրել, քանի ընկեր են կորցրել, քանի հարազատ են կորցրել, դա իրենց գործն է, բայց պատերազմի ընթացքում ես կորցրել եմ լավագույն ընկերներին, ես այս պատերազմին տվել եմ ինչ որ կարող էի տալ, ձեռք եմ բերել հպարտություն։ Հանեք այդ հպարտությունը, հանեք գաղափարը, տակը բան չկա։ Ասում էր, որ ամենալավ ստեղծագործությունը ազատագրված հողն է, բայց իր ստեղծագործությունը բանակն էր, բանակը եղել է և պետք է լինի պետության, հասարակության, ողջ հայության հոգսը, բանակաշինությունը ծանր, հավատացնում եմ, հաճելի հոգս է, բանակն ազգի ինքնաճանաչման հայելին է, բոլոր հայերի ծնունդն է, հայության հավաքական կերպարն է, նրա պատասխանատվությունը, նրա պատմության վերագնահատումը և հայացքը ապագային, ասում էր Սպարապետը։ Ամենավատ բանը, որ կարելի է անել, դա փոխադարձ սիրո, փոխադարձ վստահության կորուստն է։ Մեր շարժումը սկսվեց սիրո ալիքի վրա, փոխադարձ վստահության ալիքի վրա, ոգևորության ալիքի վրա։ Եվ ամենավատ բանը, որ կարելի է անել, այդ վստահությունը, այդ սերը, այդ ոգին արմատախիլ անելն է։ Այն, ինչ առաջին հանրապետության տարիներին արհավիրքի պատճառ դարձավ, այն է ֆիդեպետների ու կադրային հրամանատարների հարաբերությունները, նոր ժամանակներում Վազգեն Սարգսյանի շնորհիվ վերածվեց հաղթանակի երաշխիքի։ Ապուարի, ապուարի, ես մենակ, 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 հերոսական երկեցի, հերոսական, արի կովոց, այուր պանը, կրկեն երկեցի վիրասին ասենք։ Կարգենիք միասին դասը։ Լենդրու շարի։ Կարգենիք շարի։ Արի գողս կանյուր լավ էր չեմ որյալ։ Հարազատի ծված ընգել, Քորասին մենք մատա, մութ բանդելու տանջված ընգել, Սուրբ տանջա Ես կռվել եմ, կռվում եմ և կռվելու եմ գաղափարի համար, նպատակի համար, իմ նպատակի ճանապարհին ոչ ոք ինձ լրացնել չի կարող, հանգիստ եղեք, պատգամում էր Հայաստանի ազգային հերոսը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։